Վենետիկի հանձնաժողովը ըստ էության կարծիք է տալու կարգարումների հետ կապված, իրենք գիտեք այցելել են վերջերս, հանդիպումներ են եղել, մենք լավատեսություն ենք տրամադրված իրենք եւս ըստ մեր տպավորությունների, այնպես որ այդպիսի մտահոգություններ չունենք։ Վերջերս քրեակատարողական հիմնարկների մի շարք պետերի մասնավորապես Կոշի քրեակատարողական հիմնարկի պետը ձերբակալվեց, Կաշարտի գործը, նաև դրանից առաջ նախկին պետեր ձերբակալվեցին, այս ամենի մասով ինչ կասեք։ Ամեղության կանխավարկածը չխախտելով կսպասենք քննության ավարտին, կտեսնենք արդյոք մեղքը հիմնավորվում է թե ոչ, կասեմ, որ քրեակատարողական համակարգում կոռուպցիան արմատախիլ է արվելու, քրեական ենթամշակույթը արմատախիլ է արվելու, և որևէ նման երևույթ չի գոյություն ունենալու Նոր Հայաստանի քրեակատարողական համակարգում։ Տեղի մնացած բացահայտումների սպասեք։ Հարցը մեզ չի ավելի շատ ուղված, իրավապահ մարմիններին է ուղված, տեսնենք իրենց աշխատանքն է ավելի շատ, քան մեր։ Մերը բարեփոխումներն են վերասոցիալականացման գաղափարի ամրապնդումը քրեակատարողական համակարգում, կադրային քաղաքականությունը, որի առումով կլինեն դեռ փոփոխություններ, և վերջին հարցը խնդրեմ։ Նոր բունտեր կազմակերպել և մի քանի բանտերում միաժամանակ փոխամարձակվել։